with this. Հողջունը մանգոլորի դուշնորակալություն եմ այդնում բոլու ներկաների, բարեկաների մեր, ընկերների, որ ներկայի գտնում և ծանված են լրատվոր միջասների։ Գիտեք, ամեն անգամ սենց խոսելուց հասարակական կազմակերպությունների ոլորտում, ամը կարծում ես ինչ պետք է խոսես և ինչի մասին պետք է խոսես, որովհետև կարելի է մտածել, որ պրինցիպի մենք խոսում ենք ամենա ամեն ինչ, ու շատ հաճախ սկսում ենք կրկնվել, որտեղ այն մտքերը, որը մեզ տանջում են։ Դրա մասին մենք տարբեր առիթներով անընդհատ բարձրաձայնում ենք։ Բայց իրականում մենք ունենք կարևորագույն վտանգ, պետականության վտանգ, պետականության կորձանում և մեր հայ տեսակի վտանգ։ Եվ այս վտանգը տարբեր հարթակներով, տարբեր ձևերով, տարբեր տեխնոլոգիաներով մեզ կարողացան բերել ու պարակտել։ Առաջի պարակտումները գնաց միլիտարիզացիա գաղափարներով, պարակտումները գնացին հին հոնորերով, սև ու սպիտակներով, կուսակցական և անկուսակցականներով։ Եվ այսօր ես շնորհակալություն եմ հայտնում բոլորին, որ մենք կարողանում ենք ցույց տալ հասարակական կազմակերպության հիմնադրման ժամանակ, որ մենք բոլորս միասին ենք, որովհետև մեր նպատակները բոլորիս ազգային և պետականության, ազգի և պետականության շուրջը, որ չկա մեր ազգում հին ու նոր, սև ու սպիտակ, չկան մարդիկ, ովքեր մտածում ու անհանգստանում են երկրի ու պետականության համար, իրենք կարող են համարվել հին կամ նոր, որովհետև, գիտեք, այ ազգային ճակատ, բեռնագիրը հետաքրքիրը, անվանումը կարևոր է, բայց չի կարող լինել ազգային գաղափարաբանություն և ազգային ծրագրերի իրագործում, կյանքի կոչում, եթե երկրեվեքին ապազգային իշխանությունը։ Ինչքան է դու ցանկանաս հասարակական կազմակերպությունը ինքը իր կանոնադրությամբ և ամենիչով քաղաքական չի բնականաբար, բայց դու չես կարող զերծ մնալ այդ ամենից, եթե մենք խոսում ենք ազգային գաղափարաբանությունից, որտեղ այսօր գոտնահարվում է մեր ազգայինը, որովհետև ամեն ինչ արվում է, որպեսզի մենք մեր տեսակը չլինի։ Եվ դրա համար այսօր այս կազմակերպության կարևորությունը մենք գիտում ենք, որ ինքը իր տեսակով պետք է վեր լինի քաղաքական, ապաքաղաքական, այսինքն կուսակցական գաղափարներից վեր, ինքը չի կարող պետական շինության գործում, անմիջական գործ ունենալով կապ չունենա քաղաքական գործընթացների բնականաբար, առավել ևս ինքն պարագայում, բայց իր ամբողջ ծավալն ու գործունեությունը պետք է վեր լինի բոլոր տեսակի կուսակցական և բոլոր տեսակի հենք խանգարող գաղափարներից, որը խանգարում էր մեզ համախմբելու։ Հայ ազգային ճակատը ինքը իրենով մի կառույց չի, որը սպասում է բարեկամներին։ Ես կոնկրետ ինքս ասում եմ բոլորին, ով մտածում է մեր երկրի ու պետականության համար ու ինչ-որ պատճառներով խանգարում են իրենց ինչ-որ հարթակներում ներկա գտնվել, որովհետև ամեն դեպքում այդ տեխնոլոգիաներով իրենք տրվել են, որ սա կուսակցականացնա, դուք ասեք, ով է ուզում միանա, մենք փոքր ձնագնդիկը, կոնկրետ մենք կգանք ձեր մոտ, մեզ պետք չի, որ դուք գաք, մենք չենք ուզում, որ դուք գաք, մեր էգոն չենք ուզում, որ խանգարի մեզ միասնությանը, մեր էգոն չի կարող խանգարի, որովհետև մենք ենք պատրաստ գալու յուրաքանչյուրի մոտ ու ասելով միասին գնանք այն մյուսի մոտ, ձնագնդիկի նման գլորվելով գնանք մյուսի մոտ, գլորվելով գնանք մյուսի մոտ, որովհետև մենք մեր պետականությունից, մեր երկրից,
մեր հող ու ջրից ավելի կարևոր ոչինչ չունենք։ Ես ուզում եմ հասկանանք մեկ կարևոր, բոլորս հասկանանք մի բան, որ այսօր մենք կորցրել ենք մեր հողը։ Մեր հողը մեզանից տանում են, մենք ծառն ենք։ Մեր հողը մեր արմատներն են։ Մեր հողը մեզանից տանում են, արմատները չորանալու է, պտուղը ոչնչանալու է։ Մենք ունենք պայքար մեր երկրի, մեր պետականության, մեր հողի վերականգնման, մեր արժանապատվության վերականգնման։ Եթե որ մենք խոսում ենք ազգից, հայ ազգային, ազգը, ազգը դա գիտակցությունը, դա մշակույթն է մեր, մեր տեսակն է, որը ոտնահարվում է, որը ամեն հնարավոր ճանապարներով, բոլոր տեխնոլոգիաներով փորձում ենք մեզ համոզեն, որ դա արդեն հին է, չէ, մեր ազգայինը հին չի, մեր արմատները հին չէ, մեր արժանապատվությունը հին պատմություն չի, մենք ունենք այդ արժանապատվությունը, որովհետև մենք ապրում ենք։ Մենք ուզում ենք, որ մեր օրը իրապես անվտանգ լինի, մենք ուզում ենք, որ լավ ապրենք մեր երկրում, ուրեմն մենք պարտավոր ենք մեր պետականության համար պայքարելու, յուրաքանչյուր ոք, յուրաքանչյուր հայ, ով հասկանում է, որ իր երկիրը կործանվում է, ինքը պարտավոր է կանգնի երկրի պաշտպանության գործում։ Յուրաքանչյուր հայ, անկախ իր տարիքից ու սեռից, ինքը պետք է լինի զինվոր ծառայի երկրին, ծառայի երկրին ու պետականությանը։ Ու այս հայ ազգային ճակատի հիմքում նստած են լինելու հիմնական գործունեությունը լինելու է և պայքարը պետականության համար, և պայքարը մեր հողի համար, և ամենակարևորը ազգային գաղափարականության։ Եթե նկատում եք մեր դրոշի և մնացած, մենք չենք փորձել բերել նոր բան, մենք ուզում ենք մեր ակունքներն ու մեր արմատները բերել։ Սա 1918 թվականին Մխիթարյան միաբանության կողմից առաջարկված դրոշն էր Հայաստանի Հանրապետության առաջին հանրապետության։ Չկա ազգային գաղափարաբանություն, եթե չկա հավատքը։ Սա մեր թագավորություններն են։ Մենք քրիստոնյա ենք, իրապես քրիստոնյա, մեր հավատքով, մեր տեսակով։ Մենք հեռացանք Աստծուց, դրա համար այս խնդիրների մեջ ենք։ Աստված սերը։ Մենք խոսում ենք ազգայինից, դա սերն է։ Եթե խոսում ես երկրիցը, դա սերն է, խոսում ես հողիցը, դա սերն է։ Չենք կարող մենք ինչ-որ մի բան կորցնել։ Իսկ մենք կորցնում ենք, կորցնում ենք, որովհետև մեզ պառակտում են, որովհետև մեզ բաժանում են, ասելով սա հին է, սա սրանական է, նա նրանական է, նա էսա, նա էնա։ Մենք սրբերով չենք հավատված, մենք մարդ ենք, մեղավոր մարմնում, բայց արժանապատվությամբ, սիրով։ Մենք իրավունք չունենք հեռանալու Աստծուց, որովհետև Աստծուց հեռանալով կորցնում ենք ամեն ինչ։ Եվ ես նույն մեր դրոշով, մեր օրներքով, որը շուտով կներկայացնեն մեր ընկերները, մենք փորձեցինք համախմբել այն ամենը, ինչ որ մենք ունենք, հավաքական մեր կերպարը, եւ այդ ամենի վրա ստեղծել մեր վաղը, այսօր ու վաղը, գաղափարային առումով, գաղափարաբանության առումով, մեր տեսակի ու պայքարի առումով։ Ես նորից եմ կրկնում, շնորհակալ եմ բոլորի, որ հիմա ներկա եք, որովհետև ձեր ներկայությամբ դուք նորից հիմնավորում ենք մենք ու ցույց ենք տալիս հանրությանը և ամբողջ աշխարհին, որ մենք միասնական ենք։ Մեզ համար կապ չունի սա հասարակական կառույցը, կուսակցական չի, ուրեմն ես պետք է անտեղ չլինեմ, կամ հակառակը, ես հասարակական կազմակերպություն եմ, այնտեղ կարող է լինենք ուսակցական, ես չէ, մենք հայ ենք, մենք բոլորս մի գույնի ենք, մեր գույնը մեր հողն է, մենք այդ գույնին ենք, ու այդ գույնը մեզանից տանում են, ու դա վտանգված է, ու վտանգված ենք բոլորս։ Կարծում եմ սրա մասին, երբ որ նման այս ամենի մասին ես խոսում եմ, հենց ես դալիճում, հենց ես ամերը վայր, այս հենց ես տեղում, 2020 թվականի սեպտեմբերի 8-ին,
շատերը դեռ չէին մեզ լսում, չէին պատկերացնում։ Օրերան ձևը պատերազմ եւ մենք տեսանք այն արհավիրքը, այլ ավելի ինչ որ տեղի ունեցավ։ Դավադիր եւ դավաճանական հարվածները մեր դիտմունքում։ Եվ երբ որ մեզ ասում են, որ ժողովուրդը բթացած է, անջատված է, ես թափված է, հավատացած է, եք սա նույնպես մանիպուլացիոն աշխատանք արվում, որպեսզի մենք յուրաքանչյուրս մեր մեջ հավատայի, մեր էգոին օգնի, որ մեր էգոն թույլ չտա, որ մենք կարողանանք գործենք ու շարժվենք։ Իսկ այս ընթացքում այն պատրաստ մեխանիզմը, ապազգային մեխանիզմը, գլոբալիստական կոչվի, թե ոնց, այդ մեխանիզմները կոնկրետ աշխատում են, թույլ չտալով մեզ այս ընթացքում տարբեր պատճառներով մեր էգոն շոյելով, որ մենք չմիանանք։ Ես նորից եմ ասում բոլորիս հիշողության մեջ արթնանա, որ մենք ծառնենք, ունենք պտուղ եւ ունենք արմատ։ Իսկ ծառը կարողանում է լավ պտուղ տալ, երբ որ արմատները հողի մեջ է եւ անում։ Եվ հողը պարարտա։ Մեր հողը վաճառեցին, մեր հողը մեր տակից տանում է տարբեր պատճառներով։ Ու մենք իրավունք չունենք թույլ տալու, եթե մենք չվերադառնանք նորից մեր Աստծուն, մեր հավատքին, եթե մենք չվերադառնանք, մեր չվերականգնենք մեր բարոյականությունը, մեր բարոյական ներսի սկզբունքները, մեր արժանապատվությունը, ուր էլ ուզում ես գնանք, ուր էլ գնանք, մենք չենք ունենալու այն արժանապատիվ կյանքը, որովհետև մենք մեր հողի համար չկրվեցինք, որովհետև մենք մեր հողը չպահեցինք, որովհետև մենք թույլ տվեցինք, որ մեր հողը մեր տակից տանե, ու մենք դա գցում ենք յուրաքանչյուրիս վրա, յուրաքանչյուրիս մեղադրելու։ Շնորհակալ եմ բոլորին, ու վստահ եմ, որ մենք դեռ շատ անելիք ունենք միասին, ոնց որ եւ այս տարիների ընթացքում սկսած 80-ականներից այսօր, սկսած այս 3 տարի, մենք բոլորը շատ անելիք ունենք եւ ես վստահ եմ, որ միասին մենք հասունացանք շատ կար ժամանակ, հետո կվերականգնենք այն ամենը, ինչ որ գործելու։ Կունենանք այն, ինչ որ մենք ես չենք կարող պատկերացնել։ Եվ մենք կունենանք, ես վստահ եմ։ Շնորհակալ եմ ձեզ։